Սիրելի հայրենակիցներ, իմ նպատակն է գավառ առ գավառ ներկայացնել մեր հայրենիքը, որպեսզի որոշակի գոնե ինչ-որ մի խորությամբ ծանոթություն ունենանք մեր օրանի հետ։ Բայց այս նույն ծրագրի շրջանակներում մտածում եմ, որ կարելի է նաև մի քիչ շեղվելով, կարծես հիմնական ի սկզբանե մտածած եւ այդ ուրեմն ծրագրից մի քիչ շեղվելով ներկայացնել, ինչու՞ չէ, առանձին հայ մարդկանց կերպարը, ովքեր որ ապրում են մեր պատմական հայրենիքում, արևմտյան Հայաստանում, մինչև հիմա շատ չեն եղել նման դեպքեր, որ հանդիպած լինենք մանավանդ հայերեն խոսել իմացող հայախոս մեր հայրենակիցներին, առանձնապես շատ էլ չեն նման հանդիպումները արդեն 10-ից ավել տարիներ արևմտյան Հայաստանում բազմաթիվ ճամփորդություններ իրականացնելուց հետո անգամ, եւ բայց դրանց մեջ կան առանձին մի քանի հանդիպումներ, որ իսկապես գոնե ինձ վրա շատ խորը տպավորություն են թողել, եւ ամեն անցնող տարվա հետ էլ անշուշտ մի քիչ կարծես թուլանում է տպավորությունները, եւ քանի որ հիշողության մեջ այնպես է դրոշմել, որ իսկապես շատ ազդված եմ եղել, արդից օգտվելով ուղակի ուզում եմ հենց այս հաղորդման շրջանակում, քանի իմ մեջը շատ չեն խամրել հուշերս այդ անձի հետ կապված, ուղակի փոխանցեմ ձեզ, որ դուք էլ իմանաք, թե մենք ինչ ազգակից ենք ունեցել։ Ցավոք անցյալով եմ արդեն ասում, որտեղ 6 տարի է, որ Վախճանվեց Արաբկիր քաղաքի վերջին հայը, Սարգիս Միրանշահյանը։ Սարգիս Միրանշահյանին ճանաչելու եւ իր հետ հանդիպելու առաջին հնարավորությունը, առիթը ես ունեցել եմ 2007 թվականին։ Այդ տարի ես ընկերակցեցի ինձ համար շատ հարգարժան մեր երկու բարձրաստիճան հոգևորականներին, ովքեր իրենց արձակուրդը որոշել էին անցկացնել, եւ որքան տեղյակ եմ, շատ հաճախ ամեն տարի իրենց արձակուրդ անցկացնում են Արևմտյան Հայաստանում։ Ուղղակի բացառիկ մարդիկ են այս առումով, երանի որ նման նպատակ, նման ծրագիր ունենան նաեւ մեր մնացած մեր բոլոր հոգևորականները, որտեղ տեսնելով են ճանաչում եւ ճանաչելով են սիրում, կապվում։ Ինչևէ, 2007-ին Լորվա եւ Շիրակի թեմերի առաջնորդ եպիսկոպոսների հետ, ես էլ ուրեմն իրենց ընկերակից, մենք մոտ երկու շաբաթ շրջագայեցինք Արևմտյան Հայաստանում եւ վերջապես մեր ճանապարհը հասավ Արաբկիր։ Մենք ուզում էինք Արաբկիրում, ուր որ լինում ենք առհասարակ, հայկական հուշարձանները տեսնենք, գերեզմանոցը, եկեղեցին, ինչ որ հայերից մնացած տներ գուցե, եթե մինչև հիմա դեռ գոյություն ունեն, եւ անշուշտ դրանց տեղերը սորաբար իմանում ենք տեղացիներին հարցուփորձ անելով։ Արաբկիրի հին թաղամասը ոլոր-մոլոր եւ մեծ թեկություն ունեցող տեղանքի վրա, ուրեմն ճանապարհները նեղ եւ բավական ուրեմն ոլորաններով մի ուրեմն թաղամաս է, հին թաղը, հայկական թաղը, բայց մեր աչքով ուղղակի ոչինչ չտեսանք եւ հասկացանք, որ առանց հարցուփորձի ինքներս չենք գտնելու ոչ գերեզմանոցը, ոչ եկեղեցին, եթե գոյություն ունի, եւ ուրեմն քաղաքի մեջ ենք, մեքենան վարում էր Սեպու Սրբազանը, որի կողքը աջ կողմում նստած էր Միքայել Սրբազանը, ես եւ ես մեր ընկերներից մեկը ետնամասում ենք նստած, ուրեմն Սեպու Սրբազանը մի առանձնահատուկ հումոր ունի, իհարկե որինչի զիջում նաեւ Միքայել Սրբազանի հումորը, ես էլ վայելում էի այդ ճամփորդության ընթացքում, Սեպու Սրբազանը, Միքայել Սրբազանն ասում է,
մի բարի դեմքով մարդ ճարի, որ հարցնեմ, հարց ու փորձ անենք։ Եվ ուրեմն մեկ էլ հանկարծ Միքայել Սրբազանն ասում է, ճարել եմ կանգնի։ Ուրեմն մի սղոցարան էր, որ աշխատանքի պահին մի թուրք էր, փայտ էր կտրում։ Մայրենի պես թուրքերեն գիտի Սեփու Սրբազանը, իհարկե բավական լավը գիտի նաև Միքայել Սրբազանը։ Եվ ուրեմն Սեփու Սրբազանը մի քիչ ձգվելով, որտեվ աջ կողմի վրա պիտի հարց ու փորձ անի, թուրքին բարևելուց հետո հարցնում է, որ մենք Հայաստանից ենք և արդյոք եկեղեցին կա, ուզում ենք եկեղեցին տեսնենք գերեզմանոցը։ Այս թուրքը ուղղակի լսելու, որ Հայաստանից ենք, ոչ թե ասաց, որտեղ է եկեղեցին, որտեղ է գերեզմանոցը, հետո իհարկե ասաց, բայց առաջին խոսքը հետևյալն էր. Ինչ զարմանալի ժողովուրդ եք դուք, միայն 10 տեսակ խաղող կար, ամեն բան չորացավ, ձեզ հետ վերացավ, որից հետո ասաց, որ որտեղ է եկեղեցին, որտեղ է գերեզմանոցը, և վերջում ավելացրեց, դուք որ Հայաստանից եկել հասել եք, մի հայ մարդ կա, գնացեք մի բարև ասեք, թե ինքը շատ կուրախանա, թե ձեզ հետ արքիր կլինի։ Մենք էլ շատ իսկապես ուրախացանք և անակնկալ էր մեզ համար, չգիտենք, որ հայ կա Արաբկիրում։ Արաբկիրը մոտ 6,500-7,000 բնակչություն ունեցող, հիմնականում թուրքաբնակ, փոքր չափով նաև քրդեր, բայց հիմնականում թուրքաբնակ քաղաք է հիմա։ Եվ փաստորեն այդ պահին մենք իմացանք, որ մի հայ էլ կա։ Եվ մեր կանգնած տեղից, ուր որ այդ հանդիպել էինք, այդ թուրքին ուրեմն շատ փոքր տարածության վրա, երկհարկանի սեփական մի տուն, և անունը իմացանք, Սարգիս, հասանք տուն, տան բակը, ձայնեցինք, և մեկ-երկու կանչից հետո լսում ենք հետևյալը. Ով է, Մանուշակ, դիմավոր է։ Հասկացանք, որ բացի իրենից դեռ մի Մանուշակ էլ կա, որ հետո պարզվեց գյումրեցի մի կին էր, որ Ստամբուլում է եղել, պատահաբար հանդիպել է Սարգիս Միրանշահյանի որդուն, և պայմանավորվել են, որ իր հոր խնամակալը լինի, ուրեմն այդ առումով էր հայտնվել Արաբկիր, ինչև է տիկին Մանուշակը դուր բացեց, մենք բարձրացանք վեր, շատ ոգևորված էր, փոխադարձ էր, ոգևորությունը փոխադարձ էր։ Սարգիս Միրանշահյանը 97 տարեկան, 1910 թվականի ծնունդ, առույգ, հաղթանդամ, թախտին, սեղանին ամենուրեք ակոստերթը, ուրեմն բաժանորդ էր, և ակոստերթն էր ընթերցում 97 տարեկան, պոլսի այն թերթը, որ խմբագրում էր Հրանտ ինքը, ուրեմն քրիստոնեական թեմաներով գոբելեններ պատերին, ուրեմն մեզ իսկապես մի ուրիշ աշխարհ ընկանք այդ մի քանի րոպեները, որ անց ենք անցրել Սարգիս Միրանշահյանի հետ իր հարկում, անհուն ուղղակի, թե որքան ցավ կար այդ մարդու մեջ, որքան էր ուրախացել, որքան էր տառապել ամբողջ կյանքում ազգի համար, միշտ ազգի համար, ուղղակի հիշողության մեջ դրոշվել են իր մի քանի արտահայտությունները, որ ուզում եմ ուղղակի հիմա ձեզ փոխանցեմ, որտև թեկուզ այսքան տարի էլ անցավ վրան, բայց գոնե դրանք չեմ մոռացել, միշտ շեշտում էր, որ մենք հայերս միաբանություն չունինք, հայը միություն չունի, միություն, և մռնչում էր. Հայերը միություն չունին, և եդևեն նահանցն գնին, չաս նարգորը գեղոդարը միշտոդար է, ոդար ներեն չիգավույս։ Այս մռնչալ խոսքը, որ ասում եմ, թող որ
զարմանալի չթվա։ Տիկին Մանուշակը ինքը ասաց, որ ձեզանից առաջ Ամերիկա հայերի մի խումբ էր եկել։ Եվ երբ որ մեկնել էին, մի հոդված էին հրատարակել արաբկիրի մռնչան արյուծը վերնագրով։ Եվ մի օրինակ էլ ուղարկել էին, ցավոք Տիկինը չգտավ եւ չկարողացանք տեսնել, թե որ թերթն էր։ Ինձ անձնապես այդ արխիվ էր, բայց չգտավ։ Համենայն դեպս իսկապես եւ այդ մռնչալ ուղի ցավից էր մռնչում մարդը։ Արաբկիրի եկեղեցիները ինչ եղավ։ Եղեցիները բալ բալին դվին կոչվեցավ։ Քայեն գոր։ Քայեն։ Ձեգորկի աս օդաները կուտանում Ամերիկային։ Այս երդունները գոր դրամ ձգեն գոր։ Իրենց ակուտակ կորա դրամեն ադա այլասկինա ներենը օգտեստան գոր։ Աս տովնա ճամը։ Tomra ora kanestan. Allah var hakkını hakkını hay hakkını. Hay hakkını. Mer insana mer çoğurdu. İnkirin de tanı ko, inkirin et. Ça hasbi algı megum ben. Şu karam altını bir şey koy, yiyesin endidak. E tabisin ki as, avutaram mı ne? Dırsın kukan kor, Եվրոպայի գավաթեն գոր, մզյալ խուտ կուկարոր, թրամ կուկարոր, որ գիշակոյ գիտեղ այկ կավորդավկայ են գիշակոյ։ Ամուշ, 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 ամեն անց իրեն ավնի գոր, իրեն ավնի գոր, չսեր գոր կի կաղապրանամ, կսամ իչ գիշակոյ մեկն ախսկնամ, կաղապարսուս իր Aha zaten çıkar mı arif da kubayzlar ya otu. Tekrar geçecek sürün yüzler, araçları karlı. Ardı varın kagospore, kora göster hoğun meç. Ser mi sanık varın tünsek, tören tizek kalın meç. Ay ay ay. Asumer, patmumer tarber tırvagner. Yev, mekir asumer. Իր կյանքից օրինակ, որ երբեք թույլ չի տվել, որ հայ արժանապատվությանը որևէ մեկ օտարազգի դիպչի, մի դրվագ ասեց, այլ ազգի մեկը դիմադարձություն հրավ, զարկի սատկեցուցի, և նորից մռնչում էր ես բարկությունից հետո, ինձի բանտը դրին, և պատմում էր, որ բանտում էլ նորից ընդհարում է եղել մի հոգու էլ ընտեղ է։ Սիկե, բրախս են, ոզգած չի հողմ, բիզիմ, բերանմշում է մի սեն, զատավասըն, առամասըն, վերանասըն, երկան բրախ, իրավում կինիս սավտուն, զոհել է կարով արդունը, Հայաստան կացեք սավտուք, հավանձան, Angav, sat geçav. Biz bandı derin, bandı derinliyiz. Banda mı da? Hey, banda mı da hana göre veri. Kör soki hamut kista gari. Vah. Bokser keyim, geç güzelim. Sergazı sikim bu. Kısayım, hay hay hay. Ailesi kariparım kemiz, çınar kırmış. Haydi sen de siniz ki tanık. Şimdi zevk kulak millet, şimdi hacı kulak var. Ay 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 ay. Եվ որ հարցրեցինք, թե որքան ժամանակ եք, որ մենք միայնակ եք, որպես հայ մարդ այս քաղաքում, մտքերի մեջ ընկած ասեց, Գառնիկը Սիրեկանյան լքեց ինձ։ Առաջ անցնելով ասեմ, երբ որ քաղաքի գերեզմանատանն էինք նույն օրվա վերջին, ամենավերջին հայ հանգուցյալի տապանաքարը Գառնիկ Սիրեգյուն, թուրքերենով գրված, 1901
գծիկ 2001 այսինքն 6 տարի արդեն իր ընկերը լքել էր իրեն Գառնիկ Սիրեկանյանը եւ նույն ժամանակ նորից կարծես մտքերի մեջ ինքն իր հետ ասեց Գառնիկը իր իրավունքները չէր պաշտպաներ ես իմ իրավունքը մեգուն չեմ տար եւ նորից մռնչում էր Շատեր ինչպես ըլայինն է Հայաստան թակավորություն կունենար եւ նորից բարկությունից չէր կարողանում պահել իրեն Շատ տպավորիչ էր շատ եւ երբ որ մենք վերադարձանք ես այնքան տպավորված էի եւ մտածում էի առաջին իսկ առիթով մեր գրասենյակի երեխեքից երբ որ մենք մեր խմբով ենք գնում իրենց էլ հնարավորություն ու առիթը տամ որ Սարգիս Միրաշահյանին մի անգամ հանդիպեն այդ հզոր մարդուն այդ հզոր անհատականությանը որ կարծես հայ ժողովրդի ամբողջ անցած պատմություններ իր մեջ խտածրած երբով մեզ փոխանցում եւ հաջորդ տարի ուրեմն 2008 թվականին առիթը ունեցանք երզնկայի շրջանում էինք եւ արդեն շատ հեռու չէինք որոշեցինք որ այցելենք նաեւ Արաբկիր Սարգիս Միրաշահյանին պարզվեց ձմռանը մարդը հիվանդացել էր եւ ես որ մեկ տարի առաջ տեսել էի իրեն թե ինչքան էր թուլացել եւ ընկճվել ես էի դա միայն նկատում ես ցուրկերից կուտամ ղոնախներ կուտամ մարդը կեն ամեն օր կուտամ հայերեն դից կսեթ է չէ ցուրկերեն կսեթ է վեր վեր սեղանը պատրաստել շուտերա ճաբուք վեր դիր հյուրասիրություն էր վերեմ գտնեմ հայերեն կսե շուտերա վերուտար որ չհասկնա իրեն Շուտերա ավա գիծ Չէ ան մարդը գլուբ է սկուտ է շուտերա Շուտ ծեվի գուտ է յա Ես ամոտը կմերն ու ստեղ ես մարդը կսե ինչ կխուս է դի Ես դի թուրկեր կսե մեջ կսե կեր կեր ինչ չես ուտի Աբրիս մանուշակ աբրիս Շատ աբրիս շատ աբրիս բայց հենց այդ վիճակում թե դեռ որքան հզոր էր Սարգիս Միրանշահյանը եւ ինչ տպավորություն ստացան իմ ընկերները մեր 6-7 հոգի խմբով էինք բոլոր մյուսները թեկուզ այդքան ընկճված վիճակում ովքեր իհարկե հնարավորություն չունեին համեմատելու թե իրականում 1 տարի առաջ ինչպիսին էր եղել 2008 թվականին Մեր հանդիպման ժամանակ Միրաշահյանը կարծես 1-1.5 ժամ տևեց մեր հանդիպում եւ այդ ընթացքում պահ էր գալիս կարծես որ նորից ինքը իր հետ էր մնում կտրվում էր կարծես մեզանից եւ բոլոր այդ պահերին միտն էր գալիս բանտում հեծող հայ բանտարկյալի մի երկի բարերը որ անվերջ ժամանակ առ ժամանակ դա էր արտասանում դուք եք լսեք թե երբ որ Սարգիս Միրանշահյանը ինքն իր հետ էր մնում որ երկի խոսքերն էին միտը գալիս մենք ենք ազատ հայ բանանի թափակ մոփակ բանան Ձերքեր շղթավ, ոտքեր շղթավ, բուտ պանդի մեջ մնացի։ Դե որ պանդեր ազադեմ, կգի խումբեր դի գազմիմ։ Դիճանագերդ մշպանագին տեմի ուղան, երկե դեստեմ գարին նստաց հայշխան։ Ձերքեր շղթավ, ոտքեր շղթավ, բուտ պանդի մեջ մնացի։ Դե որ պանդեր ազադեմ, կգի խումբեր դի գազմիմ։ Վախ, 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 ես չգամ, ես չգամ։